Հոկտեմբերի 5-ին նորին Սուրբոցություն Տերտեր Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսը մեկնեց Հռոմ, մասնակցելու Սանտ Էջիդիոյի համայնքի կազմակերպած ամենամյա ավանդական հավաքին և խաղաղության աղոթքին։ Հավաքն այս տարի կրում էր «Մարդիկ որպես եղբայրներ և երկրի ապագան», կրոններն ու մշակույթները երկխոսության մեջ խորագիրը։ Լեոնարդո դա Վինչի օդանավակայանում Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսին միացավ նաև Կոստանդնուպոլսի հայոց պատրիարք Սահակ արքեպիսկոպոս Մաշալյանը։ Հայրապետական պատվիրակության կազմում էին Արևմտյան Եվրոպայի հայրապետական պատվիրակ և Վատիկանում Մայրաթոր Սուրբեջ Միածնի պաշտոնական ներկայացուցիչ Խաշակ արքեպիսկոպոս Պարսամյանը, Ռումինիայի հայոց թեմի առաջնորդ և Բուլղարիայի հայոց թեմի առաջնորդական տեղապահ Տաթև եպիսկոպոս Հակոբյանը, Մայրաթորի լուսարարապետ Մուշեղ եպիսկոպոս Բաբայանը, Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը, Քարոշչական կենտրոնի և Մայրաթորում գործող Արցախի հոգևոր մշակութային ժառանգության պահպանության գրասենյակի տնորեն Գարեգին Վարդապետ Համբարձումյանը և Վեհապար Հայրապետի գավազանագիր Անանյա Աբեղա Ծատուրյանը։ Օդանավակայանից հայրապետը ուղևորվեց Սուրբաթորի պաշտոնական հյուրերի համար նախատեսված Դոմուս Սանտա Մարթա հյուրանոց։ Սանտ Էջիդիոյի համայնքը, որպես սոցիալական ուղղվածություն ունեցող կազմակերպություն, հիմնվել է 1968 թվականին։ 5 տարի անց հաստատվել է Հռոմում Կարմելիտների Օրդենին պատկանող Սանտ Էջիդիոյի մենաստանում։ 1986 թվականին Հռոմի Կուրիան Պապին կից գործող վարչական մարմինը ճանաչել է այն որպես հավատացյալներին միավորող միջազգային կառույց։ Սանտ Էջիդիոյի համայնքը իր ձեռնարկներով, համատեղ աղոթքներով սատարում է դժվարության մեջ գտնվող մարդկանց։ Կառույցն իր մասնաճյուղերն ունի 73 երկրում, գրեթե բոլոր մայրցամաքներում։ Նույն օրերին Հռոմում էր գտնվում նաև Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը։ Հայոց Հայրապետի և Հայաստանի նախագահի Հռոմում գտնվելու առիթով սփյուռքահայ ճանաչված գործիչների և բարերարների խումբ էր ժամանել Իտալիա, որոնց հրավերով Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսը և Արմեն Սարգսյանը ներկա եղան պաշտոնական ընդունելությանը։ Վեհապար Հայրապետն իր գնահատանքն ու գոհունակությունը հայտնեց հավաքվածներին հայրենիքի նկատմամբ սիրո և օգտակար լինելու գիտակցության համար։ Նորին սրբությունն անդրադարձավ իր ուղևորությանը, որի նպատակն է հնարավորինս լայն շրջանակների ներկայացնել պատերազմից հետո Արցախի և Հայաստանի համար ստեղծված իրավիճակը, ռազմագերիների ազատման հարցը։ Հայրապետը վստահություն հայտնեց, որ հակառակ ճնշող իրավիճակին հավատը նորովի պիտի ճառագի։ Մենք մի ժողովուրդ ենք, որ գիտենք մահահաղթը, Խաչիկ ճանապարհով քայլել և հարության հաղթանակը տոնախում։ Այնպես որ այս դժվարությունները, պատերազմի այս սարհավիրքը, ես վստահ եմ, որ այս ցավի թմբիրից մեզ պիտի արթնացնի, դուրս բերի, և մենք հավատքով ավելի զորավոր մեր կամքով ու ոգով պիտի կերտենք մեր վաղվա լուսավոր օրը, մեր հզոր հայրենիքը։ Ես հավատում եմ Սահմոսի այն խոսքերին, որ ասում է, եթե Աստված մեզ հետ է, ով կարող է մեզ հակառակ լինել։ Ուրեմն մեր ընթացքը պահենք Աստծո հետ։ Ուղևորության հաջորդ օրը, հոկտեմբերի 6-ին, Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսը Վատիկանում հանդիպում ունեցավ Հռոմի սրբազան քահանայապետ Ֆրանցիսկոս Պապի հետ։ Զրույցի ընթացքում Վեհապար Հայրապետն անդրադարձավ 44-օրյա պատերազմի աղետալի հետևանքներին և այն մարտահրավերներին, որ այսօր ծառացած են Հայաստանի և Արցախի առջև։ Հայոց Հայրապետը հատկապես շեշտադրեց ռազմագերիների և հետպատերազմյան շրջանում գերության մեջ հայտնվածների վերադարձի խնդիրը։ Նորին սրբությունը նաև շնորհակալություն հայտնեց սրբազան քահանայապետին պատերազմի ընթացքում հայ ժողովրդին և Հայաստանին ցուցաբերած աջակցության համար։ Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսի Վատիկանում գտնվելու օրերին Պապի ընդունելությունների սրահ էր հրավիրվել նաև հայ բարերարների խումբը։
Վեհապար հայրապետը պապին ներկայացրեց հայ գործիչներին և տարբեր ոլորդներում նրանց ունեցած նշանակալի ավանդը։ Երկու հովապետերի առանձնազրույցից հետո Հռոմի քահանայապետն իր օրհնությունը բաշխեց ամենայն հայոց կաթողիկոսի պատվիրակության անդամներին։ Այնուհետև ամենայն հայոց հայրապետի գլխավորած պատվիրակության հետ հանդիպեց նաև Վատիկանի պետքարտուղար կարդինալ Պետրո Պարոլինին։ Զրույցի ընթացքում անդրադարձ կատարվեց Արցախյան 44-օրյա պատերազմից հետո տարածաշրջանում ստեղծված իրավիճակին։ Մասնավորապես արծարծվեցին Արցախի ժողովրդի անվտանգությանը, Հայաստանի ինքնիշխան տարածքների նկատմամբ ոտնձգություններին, ինչպես նաև Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում հայկական հոգևոր մշակութային ժառանգության պահպանմանը վերաբերող հարցեր։ Այդ խնդիրների հաղթահարման գործում ամենայն հայոց կաթողիկոսը մեծապես կարևորեց միջազգային հանրության դերակատարությունը։ Հոկտեմբերի 7-ին Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը Հռոմայից ժամանակ հանդիպում ունեցավ նորին ամենասրբություն Բարդուղիմեոս առաջին Կոստանդնուպոլսի տիեզերական պատրիարքի հետ։ Նա ևս հրավիրված էր մասնակցելու Սանտ Էջիդիոյի համայնքի կազմակերպած համաժողովին և միջեկեղեցական աղոթքին։ Լանուվոլա կոնգրեսների կենտրոնում տեղի ունեցավ մյուսների վերհայտնաբերումը խորագրով ֆորում, որի ընթացքում Վեհապար հայրապետը հանդես եկավ բանախոսությամբ։ Ողջունելով համաժողովի մասնակիցներին, նորին սրբությունն իր օրհնությունն ու գնահատանքը հայտնեց կազմակերպիչներին և նախաձեռնողներին։ Մեր օրհնությունն ու գնահատանքը ընդգրկում կազմակերպիչներին ու նախաձեռնողներին։ Հենց այս բազմազանության մեջ մեր սիրո միությունն է, Աստծո զավակը լինելու վավերական վկայությունը։ Աստծո ամենախնամ սիրո գիտակցումն է փոխմբռնման հիմքը և համոզումը, որ բոլոր մարդիկ, իբրև Աստծո զավակներ, կրողն են ամենակալի կողմից շնորված խաղաղ, ազատ և անկախ կյանքի սրբազան իրավունքի, իր ելույթում ասաց Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը։ Նորին սրբությունն անդրադարձավ անցած տարի մեր ժողովրդին պատուհասած փորձությանը, Արցախի Հանրապետության դեմ Ադրբեջանի կողմից սանձազերծված պատերազմին, հայ ժողովրդի կրած ծանր կորուստներին և պատերազմի հետևանքներին։ Ներկայացնելով տիրող տագնապալի իրավիճակը, Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսն անդրադարձավ ռազմագերիների խնդրին, որոնք այսօր էլ շարունակում են ենթարկվել նվաստացումների և աննկարագրելի խոշտանգումների, հակառակ միջազգային հանրության, եկեղեցական կառույցների և մարդասիրական կազմակերպությունների հնչեցրած կոչերի։ Ադրբեջանի ագրեսիան Արցախի մեր զավակների նկատմամբ և նման ոչրագործությունները այլ ազգերի հանդեպ անտարակույս խստորեն պիտի դատապարտվեն ողջ միջազգային հանրության կողմից, որպեսզի այդպիսի ողբերգություններ չկրկնվեն ժողովուրդների կյանքում, նշվում էր Վեհապար հայրապետի քարոզում։ Աստուծո շնորհը, սերն ու խաղաղությունը թող լինեն մեզ ամենքից հետ այսօր և հավիտյան, ամեն։ Starting in 1915, 1.5 million ethnic Armenians. Լանուվոլա կոնգրեսի բանախոսների շարքում էր նաև ամերիկահայ գիտնական մոդեռն անգերության համահիմնադիր Նուբար Աֆեյանը։ Միջազգային հավաքի եզրափակիչ փուլը տեղի ունեցավ Հռոմի Կոլիզեում պատմական հուշարձանի դիմաց, որին մասնակցում էր նաև Ֆրանցիսկոս Պապը։ Վաղ քրիստոնեության շրջանում Քրիստոսի հետևորդներից շատերը այստեղ են ենթարկվել կտանքների և նահատակվել։ Կոլիզեումի հողը ողողված է նահատակների արյամբ, այդ պատճառով հռոմեական կաթոլիկ եկեղեցին հինավուրց պատմական այս հուշարձանը սրբավայր է համարում։ Հռոմի սրբազան քահանայապետը ամեն տարի ավագ ուրբաթորը այստեղից է առաջնորդում խաչի թափորը։ Հոկտեմբերի 7-ին համաժողովի մասնակիցները Կոլիզեումին հարող տարածքում էին։ Հավաքին ներկա էր նաև Գերմանիայի Դաշնության կանցլեր Անգելա Մերկելը։ Հոգևոր և աշխարհիկ ղեկավարների մասնակցությամբ միասնական աղոթք հնչեց հանուն խաղաղության։
Կանոն հոր եւ որդվո եւ հոգվույն սրբո ամեն։ Խաղաղություն թողում ձեզ։ Խաղաղություն զիմ տամ ձեզ, ոչ որպես աշխարհը ստա տամ ես ձեզ։ Մի խրովեսցին սիրտ ձեր եւ մի զանգիտես ձեր։ Միջեկեղեցական աղոթքի արարողության ընթացքում նորին սրբությունը իր պատգամը փոխանցեց ներկաներին։ Այստեղով խորհրդանշական այս վայրով է ձգվում վաղ քրիստոնեության խաչի ճանապարհը, հազարավոր մարտիրոսների ու վկաների արյունով սրբագործված, որն այսօր ամենքիս առաջնորդում է խաղաղության մասին քրիստոնեական ընկալման վերարժևորմանը, ասաց Վեհափառ Հայրապետը ողջույնի խոսքում։ Հայրապետի քարոզը ընթերցում էր Մայրաթորի քարոզչական կենտրոնի տնորեն, Արցախի հոգևոր մշակութային ժառանգության հարցերով գրասենյակի տնորեն Գարեգին Վարդապետ Համբարձումյանը։ Հայրապետն իր քարոզում անդրադառնում էր մեր օրերին, երբ բռնություններն ու պատերազմները, էթնիկ խտրականությունն ու կրոնական ծայրահեղականությունները եւ դրանց հիմքի վրա իրագործվող ոչրագործությունները ավերներ են գործում, եւ աշխարհը կարիքն ունի խաղաղության ու ապահով կյանքի վերահաստատման։ Մենք գալիս ենք մի երկրից, նշվում էր Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի քարոզում, որտեղ ամենակալի նախախնամական ձեռքով պատմության ընթացքում ամեն մի քարի ու ավազահատիկի մեջ խտացվել է քրիստոնեական վկայությունը, խաչի ճանապարհը հանուն հարության ու հավատի հաղթանակի, որտեղ լեռներն աղոթքի ամենազոր ուժով վերածվել են խաչքարերի, դաշտերն ու բլուրները սրբազան խորանների, լճերն ու գետերը մկրտության ավազանների, որպես հավատարմություն մեր քրիստոնեական հավատքի եւ ինքնության։ Ազգս հայոց լավ գիտի խաղաղության գինը, որ վճարել ու շարունակում է վճարել։ Անցյալ տարի մեր ժողովուրդը վերստին անցավ խաչի ճանապարով։ Ազատ ու անկախ ապրելու իրավունքը, տերունաշնոր խաղաղ կյանքը պաշտպանելու համար ազգիս զավակները կրեցին արհավիրքները Ադրբեջանի կողմից Թուրքիայի օգնությամբ եւ ահաբեկչական խմբավորումների ներգրավմամբ սանձազերծված 44-օրյա պատերազմի։ Ամենայն հայոց հայրապետն իր երախտագիտությունը հայտնեց քույր եկեղեցիներին, պատերազմի օրերին անարդարությունն ու եղեռնագործությունը դատապարտելու համար, եւ վստահություն հայտնեց, որ առաջիկայում էլ բարձրահունչ պիտի պահեն իրենց ձայնը ընդդեմ արցախահայության անկախ ապրելու իրավունքի նկատմամբ բռնացումի, հանուն գերիալների ազատության եւ Ադրբեջանի վերահսկողության տակ հայտնված տարածքներում հայկական հոգեվոր մշակութային ժառանգության պահպանման, հանուն տարածաշրջանում կայուն խաղաղության վերահաստատման։ Սիրելիներ, այսօր առաքելահիմն եկեղեցիների ներկայացուցիչներս համախմբվել ենք մեր փրկչի Հիսուս Քրիստոսի ներկայության մեջ, մեր եկեղեցիների աղոթքներն ու ջանքերը համախմբելու եւ ողջ մարդկությանը հանձնառության կոչելու, պահելու աշխարը երկիր խաղաղություն ի մարդիկ հաճություն ընթացքի մեջ զերծ ատելությունից, թշնամանքից ու հակամարտություններից, ասվում էր Վեհափառ Հայրապետի քարոզում։ Կոլիզեումի պատմական այս վայրում քաջության եւ անվեհերության պատգամն է փոխանցվում ամենքիս։ Առաքյալների ու աշակերտների նման անհողդող տանցնելու խաղաղության առաջնորդող խաչի եւ վկայության տերունահաստատ ուղիով։ Այս տեսլականով եւ միասիրտ աղոթքով հայցենք Տիրոջ օգնականությունը խաղաղ ու արդար աշխարհ կերտելու դժվարին ճանապարհին, պատգամեց ամենայն հայոց հայրապետը։ Շնորհք ձեր եւ խաղաղություն, երուսին ձեզ ամենասիրան։ Արարողության ընթացքում հնչեցին եկեղեցապետերի եւ կրոնական առաջնորդների ուղերձներ։ Ավարտին Ֆրանցիսկոս Պապի ուղերձից հետո ներկաները 1 րոպե լռությամբ հարգեցին բոլոր պատերազմների զոհերի հիշատակը։ Ապա երեխաները փոխանցեցին մասնակիցներին խաղաղության ուղերձը։